դեպքում մեր մանկությունը բաղկացած էր այդ Այդ ժարգոնից, այդ լեզվից, Հա, այդ այդպես հումորային արտահայտություններ էին, բայց ապուշ արտահայտություններ էին, բան, հանելուկներ էին, որ ասում էին աղջիկներին, դու ասեցիր վերջերս։ Չէ, դե եթերային չի։ Եթերային չի, բայց դե ասեմ։ Եթերից դուրս ասա սենց։ Եթերից ասեմ։ Որ մասը բանա կարող տենց դու։ Չէ, ասում դե, նորմալ բան է, բայց հիմարություն էր էլի այն ժամանակվա համար, տենց հետո կարծիք ձևավորել է, որ ասում էին, բանը ոնց կլինի, գողը այնտեղ նկուղում է։ Հիմար, բայց հետո դրանից հետո որ ասում է բարձրաձայն ռուսերեն, բարձրաձայն ասում է, «Ա, դե վերջ, իհա»։ Կործանվեց այդ մարդը, ինչ եղավ։ Հա, վсё։ Այդ այն ժամանակվա այդ չգրված օրենքների բաներից էր, որ դու պիտի իմանայիր, որ այդ ձև բան չպիտի ասես։ Ուշադիր լինեիր, ասենք, պիտի իմանաս այդ կոդեքսը։ Հիշում ես հարցին մեն ասում էին լավ տղա ես, ու ինքը խնդրեմ, ինքը շատ կոնկրետ պատասխան ուներ, չէր կարող ասեիր, հա շրջապատից ես հարց։ Խի արա, ես չգիտեմ, ես ինչ։ Հա, այդ պարտադիր պատասխան էր, շրջապատից ես հարց։ Հա, դա ճիշտ պատասխան էր, որտես մի հատ չէր, տես ընդհանուր մեծ շարք կար։ Մեծ հարցաթերթիկ կար։ Այո, հարցաշար էր, որ պետք է ճիշտ պատասխանները իմանար, կարծեմ այդ հարցաշարի վերջում աբսուրդը այնքան էր բանալում, այն որ ասում էին պատի վրա գիտարա նվագ նկարած, ոնց կնվագես, պետք է ասես լարի նվագել։ Արդեն տես հասել էին բան, տրամաբանական գնդակ տշի, ասում պաստու պաստու տշի։ Պատին գնդակ։ Այդ է դրա բանն էր։ Թևավոր արտահայտություններ են, թևավոր բաներ են, որ բոլոր մեր սերնդի մարդիկ բոլորն են էլի, ասենք, վերլուծում բան, հիմա մենք էլ մեր սիրուն տաղավարում Սփինի հա production նստած զրուցում ենք։ Հա, շատ լավ տաղավար է, լավ աուրա։ Լավ է, չէ։ Կասետների սեթը դուր եկավ մեր։ Հա, ես դե մյուսները որ արդեն նայել էի, ընդեղից տեսել եմ այս սրանք, VHS-ները։ Բայց այս մեկը կարդալու է, նայելու չի։ Էսի, հա, հասկացա։ Էսի իմ անձնական VHS-ի մեջ պետք է դնեմ, ստե։ Հա, տենց կանեմ։ Բայց եկեք հիշենք էլի դե բակային խոսքեր, բան ինչ էին ասում։ Դավիթ Դե ասա։ Մի հատ օրինակ բերեմ, որ հիշեք, որ ասում էին, «Ջոգիր Ջորջ բաց կապետի վրով անցանք»։ Ջոգիր Ջորջ, Ջոգիր Ջորջը դրանից հետո ոնց որ բան մնաց Բաց կապետի վրով անցանք։ Չեմ հիշում ես այդ արտահայտությունը։ Բաց կաբելը չէ, բայց Ջոգիր Ջորջը շատ բան էր։